Երկչուհին ունե Եսայանն այն եզակի երկչուհիներից է, որ համարձակվեց մուտք գործել բիզնես ոլորտ։ Գրեթե 20 տարի է, ինչ երկչուհին ունի իր սեփական գեղեցկության սրահը։ Իհարկե, մենք ունեցել ենք երկչուհիներ, որ ունեին գեղեցկության սրահներ, բայց տևական ժամանակ հետո հայտնի էր դառնում, որ սրահը փակվել է։ Իսկ Նունե Եսայանն իսկապես հաջողեց այս ոլորտում։ Երկչուհու գեղեցկության սրահը գտնվում է կենտրոնում, Սարյան 16 հասցեում։ Ի դեպ, նրա գեղեցկության սրահը մատչելիներից չի համարվում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։